Հայաստանի բասկետբոլի կանանց առաջնությունում կայացել են հերթական տուրի խաղերը։ Վիպետ Հայաստանի առաջնությունում Արցախը սեփական հարկի տակ 27-44 հաշվով պարտություն կրեց Երևան բասկետ ակումբի կողմից։ Հանդիպման ամենաարդյունավետ խաղացող ճանաչվեց Ռիմա Ստեփանյանը, ով վաստակեց 12 միավոր։ Առաջնությունը կանցկացվի շրջանաձև համակարգով 6 շրջանով։ Այնուհետև 6 շրջանների արդյունքների հիման վրա թիմերի հանդիպումները կշարունակվեն փլեյ-օֆ փուլում։ Հունահռոմեական ոչի ըմբիշները սկսել են պայքարն աշխարհի գավաթի անհատական խաղարկությունում։ 55 կիլոգրամ քաշային կարգում Հայաստանի Ռուդիկ Մկրտչյանը մեկնարկային գոտեմարտում պարտություն կրեց, զիջելով Ռուսաստանը ներկայացնող Էմին Նարիմանովիչ Սեֆեր Շաբեևին։ 72 կիլոգրամ քաշային Մալխաս Ամոյանը հաջող մեկնարկեց և Անդրանիկ Մրցակցին Սերբ Ալեքսանդր Մաքսիմի ոչին հաղթեց։ Մրցակցին գերազանցեց նաև 77 կիլոգրամ քաշային Կարապետ Չալյանը, ով պարտության մատնեց Լեհաստանից Իվան Նիլիպյուկին։ 87 կիլոգրամ քաշային Արթուր Շահինյանը պարտվեց մեկնարկում։ Ընդշամարտի աշխարհի գավաթի անհատական խաղարկությունն անցկացվում է դեկտեմբերի 12-ից 18-ը Բելգրադում։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի և ղազախական Աստանայի հարձակվող Տիգրան Բարսեղյանը վերջին տարիներին գրեթե յուրաքանչյուր մրցաշրջանում ավելացնում է խաղային առումով։ Այս տարի նա Հայաստանի հավաքականի կազմում մեծ դերակատարում ունեցավ ազգերի լիգայի հաղթական մրցաշրջանում, իսկ Ղազախստանի ավարտված առաջնությունում լավագույններից մեկն էր և հայտնվեց մրցաշրջանի խորհրդանշական հավաքականում։ Ազգերի լիգայի խմբային փուլում 27-ամյա հարձակվողը դարձավ 1 գոլի ու 4 գոլային փոխանցման հեղինակ։ Գոլային փոխանցումների ցուցանիշով նա լավագույններ ամբողջ մրցաշարում։ Հրաչ Սահակյան, Սպորտն այսօր։